Բարև հայեր ջան։ Մի կուզեմ մի հատ տեսանյութ դնեմ նայեք, ու միանգամից ուշադրություն է դարձրեք էլի ինչքան լայք է դրած այդ սպեկտակլի տակը։ Ու մեր որ կիսվել է երեկվա բանը, տեսանյութը։ Ինձ էս տեսանյութն է ղրկե, որ հեչ, նայեք կտեսնիք, օրինակ ես Նիկոլից հեչ բան, вообще հիմի պահանջելու բան չունիմ, ոչ էլ հարց ունիմ, հասկնա՞ք։ Նիկոլից ես հիմի ինչ ունիմ պահանջելու։ Նիկոլին մենակ հիմի իմ բանիս մեջը, գլխիս մեջ են օրը պատժելը, դաժան պատժելը, այն ամենադաժան պատիժն է։ Ուրիշ հեչ բան, ես ոչ հարց ունիմ, ոչ սենք ներել, ներելու վարիանտեր ես չունիմ, հասկնա՞ք, որ հիմի որ նախ ուղի սկան կորուստները տալուց հետո կամ կորուստների պատասխանները ով պիտի տա։ Ես օրինակ Նիկոլին вообще ոչ հարց ունիմ, ոչ էլ սենք խնդրանք կամ ես իմ ինչ, բայց մենակ այն բանից որ Նիկոլին մենակ ես պայքարեմ գորա, մենակ Նիկոլն է, չէ, էլի սենք սաղ էս ռեժիմին կեղտ։ Էս սպեկտակլներն որ կտնեն, էլի նույն ռեժիմի բաներն են, էլի կապիկություններ կենեն։ Նիկոլին դիմեմ կա, ինչ դիմես Նիկոլ։ Հիմի անտյա, դնեմ կնայեք մի հատ։ Դիմում եմ առաջինը վարչապետ Փաշինյանին։ Վարչապետ Փաշինյան, մի արա այդ բանը։ Եպիսկոպոսներին Էջմիածին ուղարկելով, մի ուղարկիր այնտեղ քաղաքացիական հագուստով ոստիկանների, մի հրահրի սադրանքներ եւ հակառակություն մեր ժողովրդի մեջ, մի պառակտի մեր ժողովրդին, նվեր մի արա մեր թշնամիներին, որպեսզի վաղը երեկոյան Բաքվի հեռուստատեսությամբ չմիացնեն։ Տեսա՞ք, չէ, լրիվ կապիկություն, սպեկտակլ։ Սա դե ելեն Նիկոլ կդիմեն, չի Նիկոլին որ դիմիր ինչ։ Նիկոլին են կան դիմողներ ու պահանջներ դնողներ կան որ вообще, դե համի մի հատ էլի ուրիշ տեսանյութ կտնեմ, հա, տեսեք Հայաստանը ինչ կկատարվի, որ вообще ոչ մի օրենք չի աշխատի։ Դուք որ սենք խոսքի վրա դրել եք հույսերդ հանկարծ ընտրությունների վրա, բա, ես 100%, 100% սկսեմ, որ ընտրություններով ռեժիմափոխություն չի եղնի։ Նորից էլի նույն ռեժիմի կեղտերին բերեն տնեն գլխներից, հավատացեք։ Միայն հեղափոխություն, որտեղ մենք արդեն անցել ենք մեկ կապիկ հեղափոխությունը, արդեն օպыտ ունենք, էլի որ էս անգամ չենք սխալվի, որովհետև հիմի նայեք, բերեցին մի անգամ այդպես սարքին սուտ, յանի սուտ հեղափոխությամբ, ռեժիմափոխություն եղավ, հա, անունը դրին հեղափոխություն, կապիկավարի բերեցին սարքին Նիկոլին դրին, հա, հիմա բանը, հետո է Բագրատին բերեցին, Բագրատին սրբազան անվան տակ, որը վերջնականապես ժողովրդի հավատքը լրիվ սպանեն, հասկացա՞ք։ Որ պառակտեն լրիվ ժողովրդին, որ вообще ժողովուրդը հույսը կտրե, էլ ուրիշ հեչ մեծ ձև են փորձ չենե, նույնիսկ ոչ ընտրություններ, ոչ հեղափոխություն, ու իրանք ինչ ուզենան, էն էլ են, իշխանությանը ում բերեն նստեցնեն, ինչ են, հասկնա՞ք։ Բայց դե ասենք պիտի չհանձնեցվի, հույսերը կտրել, այդպես նստել։ Պիտի պայքարվի, ու ան օրինակ էս ձևից ազնիվ ձև էլ կա, որ բերվի, դրվեցվի, նստեցվի բանի հանրային կլոր սեղանին, քաղաքական ուժերին, ու մեջներից ժողովրդի ճնշման տակ արդեն իրանք ամեն ինչը ազնիվ ձևի կենեն, ճիշտ ձևի, ճիշտ ծրագրեր, ժողովուրդն է կընտրե, որ ծրագիրը, առաջարկած որ ծրագիրը։ Հասկնա՞ք, դից է ճիշտ էլ ձև։ Հետո նոր ստեղծվի կառավարություն։ Որ հանկարծ էլի Նիկոլ չբերեն գլխներից, հասկնա՞ք։ Ու էս տեսանյութերից նայեմ կա, մե 3-4 տեսանյութ առաջ էր եղել մե 1000 հատի չափ բան, ասմոտր։ Ու ես իմ լայքեր մե ինադե ինչ էր բաժանորդագրվածներ ավելցա։ Ու всё, համարյա տեղից չի շարժվում, եղավ 3-4 օր է, հա, բան կենեմ, որ տեսանյութը ուժ ունենա բան, չգիտեմ։ Երևի էլի հարձակում կա ալիքի վրա, ան։ Էս երկու օրվա տեսանյութերը համարյա բան է չունեցել, ինչ կսեն, դիտումներ։ Դրա համար որ բան եղնի, նախադու, բաժանորդագրվեք, տարածեք, լայք է դրեք։ Չնայած ինձ լայքերը պետք չէ, լայք է դրեք, որ հզորանա, համենայեք։ Հենց ձեզի տեսանելի դառավ բանը, տեսանյութը։ Նախադու լայքը դրեք, որովհետև մեկը հետո մեկ էլ է ձեր հետևից կմտնի, ասենք խոսքի մտել է, մե 10 հոգի իրանից առաջ տեսել են, вообще ոչ լայք, ոչ հեչ բան։ Ձեռս պես կենո կանցնի առաջ, ոչ հեչ բան ուշադրությունը չի դարձնի, բայց որ տեսնի, որ արդեն մեր երկու հատ լայք կա դրած, ինքն եկը տնեկը բաժանորդագրվի, հասկացա՞ք այդ մոմենտը։ Որ հավաքվին, ասենք ժողովուրդը գիտեք, որ որտեղ մեկը այնտեղ է մնացածը։ Այդ ձևի։ Դրա համար մեկը մեկին ցկեկը, դրա համար կսեմ, էլի լայքը դրեք, որ ձեզնից հետո արդեն, ասենք, մարդ կա, անհավես է բանը, գոնե այդ մոմենտին մի հատ մե ինքը լայքը տնե, մի հատ եկը բաժանորդագրվի, հետեն քչեմ բանը մեջը ձգում եք առաջանը։ Դե համի մի հատ ան, դե տեսանյութ կտնեմ, ան նայեք։ Вообще հեչ տեսնիկը, երկրի մեջ օրենքները вообще չի աշխատի։ Ու դուք էլ հույս եք դրել, որ հանկարծ բան եղնի, ընտրություններով իշխանափոխություններ եք։ Հեչ մարդու մի լսեք, մի լսեք, ով կուզե եղնի դոգ է, ինչ է, Սարսը դե բան է, դե ալի կուժեր կան օրա, կուզեք էդ ոնց է, տնեմ կրկնակի օրա, նորից հիշեցնեմ օրա, ուժեր կան օրա, այդ մարդիկ է 100% կսեն օրա, բանով։ Ընտրությունները դիք մենակ Նիկոլի համար է օգուտ, ռեժիմի համար այսինքն։ Մի ես տեսանյութը նայենք, կնամ հետո էդ ոնցից է տնեմ մեր տեսանյութը մարդիկ կսեն օրա, բան, մենակ հեղափոխություն, ոչ թե ռեժիմը, ոչ թե բան, ընտրություններ։ Այստեղ քաղաքական ամբիոն չի։ Հստակ հարց ենք քննարկելու, խնդրեմ, հստակ հարցի կապված դիրքորոշում Սրբազան, եթե հարց ուղղակի։ Ուղղակի մի հատ հարց ունեմ, էլի, դատախազներին, Պատվարժան դատախազ։ Դատախազներին հարց իրավունք չունեք։ Լավ, ասենց ասեմ ես։ Ես հիմա այստեղ նստած եմ փաստորեն 3 մարդու խոսակցության հիմքով։ 3 մարդու խոսակցության հիմքով, ասենք ինչ-որ ձայնագրություն կա, ես այստեղ նստած եմ։ Ես 5 ամիս շարունակ, այսօր 5 ամիսը լրացավ։ Իմ մեջ մի հատ մեծ հարց կա, հարցական կա։ Եթե 3 հոգու խոսածի հիմքով, անձնական խոսակցության հիմքով հնարավոր է անձին ձերբակալել եւ կալանավորել։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո առնվազն 30,000 հոգի, առնվազն 30,000 հոգի խոսում է, որ Նիկոլ Փաշինյանը վաճառել է Արցախը։ Եթե իմ պարագայում պայթեցված ավտոբուս չկա, նեղ չկա, շպրտված տուժող չկա, կա վաճառված Արցախի փաստը, կա 150,000 հոգի արտագաղթած արցախցիներ, մի ներվեք, սպասեք, սպասեք, չեմ ներվում, աշխատանքային փաստը կա, չէ, չի ավարտվել։ Ես ուզում եմ հասկանամ, ուզում եմ հասկանամ, թուղթերը չի հերիքում Նիկոլ Փաշինյանին ձերբակալեք։ 30,000 հոգի առնվազն խոսում է, որ Նիկոլ Փաշինյանը վաճառել է Արցախը։ Արցախը վաճառված է, 150,000 հոգի արտագաղթել են։ Ես ուզում եմ հասկանամ, թուղթերը չի հերիքում, թուղթերը չի հերիքում ձերբակալեք։ Չէ, ինչի վсё։ Մեքսիկայում հաշվեհամար ստուգել, Կանադայում հաշվեհամար ստուգել, 5 միլիոն, չի բայց եղբայր, ես հարցեր ունեմ։ Ես հարցեր ունեմ, ախպեր։ Չի համար գնա։ Ախպեր, ինձ արգելված է քաղաքական հարցեր տալ։ Ինձ արգելված է քաղաքական հարցեր տալ։ Նիստը ավարտել։ Ախպեր, չեմ հասցնում, իրավաբանական հարցեր են քննարկում, չնայած այստեղ իրավաբանություն չեմ էլ տեսնում, ամենայն հարգանքով իմ իրավաբան ընկերների հանդեպ, բայց ես նիստի վաղ չեմ հասցնում խոսել։ Գիտեք որ չի անջատվել, հա։ Չէ, լսում ա, դե, չէ, չի լսում, լսում ա։ Գիտեք մեր ուզերի տարբերությունը ո՞րն է։ Դուք ծառայում եք Նիկոլ Փաշինյան Հայաստանի Հանրապետությանը, դուք ծառայում եք փոքր խմբակին, մենք հայ ժողովրդին ենք ծառայում։ Այս Ա, տեսակ, ոչ պրոկուրոր է, ոչ դատավոր է, ոչ դատախազ է, հեչ բան, ոչ օրենք չի աշխատի, սաղ մեր այդ սիստեմին կծառայեն ռեժիմին, հասկնաք։ Հեչ բան, տեսակ, մարդու վրա մեր 5 հոգի բան են խոսացել, բռնել դատի տակ են կոխել, բայց Նիկոլի համար կսե առնվազն 30,000 հոգի, 30,000 հոգի կարող է չեն խոսա, բայց մնացածը կխոսան, արդեն համարյա 3 միլիոնն է կխոսան, օրա Նիկոլը ծախել է Արցախը թուրքերին։ Ինչ 30,000։ Հեչ մե, բա մե օրենք մե այստեղ չի աշխատի, էս ռեժիմը վերացնել, փոխել է պետք։ Չփոխվա вообще։ Սաղին լարեն կը երկրից, հերեն թուրքերին կլցեն, ով էլ որ դե վաղ հասել է, փախել է, լավ կեղնի, ով էլ որ չի փախել, դոնք արդեն շանորով սա մեռնին կերտան։ Դոր համար ես սկսեմ, դե ընտրությունները պետք էնել, այս հարցը լուծել։ Դոր համար ես սկսեմ, բան երեք, որ կու կա, ձեռներդ կգնի տեսանյութը, նախադու, լայք է դրեք, թող եղնի լայք, որ ձեզնից հետո տեսնողները ես բացատրի նոր։ Որ իրանք է, ինչ ասած էշխինին բան են, հասկնաք։ Դուք ցկեք էլ իրանց այդ կողմը, իրանք կսկսեն աշխուժանալ, կենել ձեզնից հետո նա դիտողները, հասկնաք։ Давай, ամին։ Յաքալեյան։ Յաքանելյան։ Գագիկ, ոնց եք պատկերացնում ազգային ուժերի գալու իշխանության և իրենց պիտի սպանել ինչպես Վազգենին։ Եթե իրենք պիտի սպանեն ինչպես Վազգենին։ Հարգելիներս, Հայաստանում, եթե որևէ մեկի թվում ընտրությամբ որևէ հարց ա լուծվելու, չարաչած սխալվում եք։ Ով գնաց ընտրության, էլի Նիկոլի փայն է։ Կարճ ասեմ, որտեղ ընտրությամբ Հայաստանում հարց չի լուծվելու։ Ուշադիր նայեք Էջմիածնին, կտեսնեք։ Ես չեմ հավատում, ընտրությունների արդար արդյունքին առանց լայն ժողովրդական իշխանափոխական ալիքի, առանց փողոցային զանգվածային շարժման։ Ուստի նախընտրական շրջանում պարտադիր պետք է ձևավորել լայն ժողովրդական իշխանափոխական ալիք։ Մենք մասնակցելու ենք այդ պրոցեսին ամենակարևոր ծրագրային դրույթով՝ վերականգնել Հայաստանում օրենքով սահմանված կարգով մահապատիժ, մահապատիժ պետական ազգային դավաճանների համար։ Նստես այնուտեղ է, ես ենք ցույց էի տվել, բայց շատ ես ռոլիկներ չեմ նայել, որ ինչ խոսա շատ բաներ, դե չէ, էլի մի կդասկերներ օրա կոշկենեն, օրա հեղափոխություն է պետք ենել։ Իսկ հեղափոխություն անելու համար է խոմ, դե հերթականություն, ասենք, հերթականությամբ որ մի հատ է բացատրեմ, դե պատկերացրեք եք, ելնել հեղափոխության համար ինչ է պետք անել։ Ազգին համախմբել։ Առանց համախմբելու հեչ մի բան չի ստացվի, ճիշտ է։ Ժողովուրդը պիտի համախմբվի, շատ քանակով դուրս գան, հեղափոխություն անեն։ 5-10 հազար հոգով դիք հեղափոխություն չի եղնի։ Դրա համար պիտի համախմբվի։ Ես ծրագիրը հմիտիկ է, ամենակարևոր գործն է, ամենակարևոր։ Հələ մի հատ ցույց տվեք, այդքան դե ռոլիկներ կան, խոսանք, տակները փտերով լայքեր ու եսի ինչ բաժանորդագրողներ, բաներ կան, բայց այս ամենակարևորին ուշադրություն համարյա դարձնող չկա։ Ես չեմ հասկանա, ես ինձ համար չէ, ես էլի կսեմ, դե թող ծելին մարդիկ, ով որ այս հարցով կսկսեն զբաղվել, աշխուժձևի բաները, տեսանյութերը տարածեն այս գաղափարը, այս ծրագրի գաղափարը։ Ես вообще անջատեմ ու всё, թող ենեն ախպեր, թող փրկեն երկիրը, որ մենք է արժանապատիվ ախպեր աշխարհի վրա կնանանք վրանք, вообще խայտառակ է էս մեզ էս կեղտը, էս փալաս անդերը։ Դուք հələ նեսնեք չեք զգա, դուս հələ ելեք նայեք, անտե մի հատ էլի ենո երեկ էր, երբ դրել է էլի ռոլիկ մեր խոսակը Վրաստանին ձև արդեն вообще շամպես չեն ընդունել даже հայերին, որ առաջ ուրիշ ձև է, դե կտնեմ կնասեք, որ ու պատկերացնեք ինչ եմ էլ ուրիշ ինչ ձև ես բացատրեմ, չգիտեմ։ Դե ատարեմ նա Նենց ոնց որ վերաբերվել են միջև պատերազմը, ձեզ պարզ եմ ասում։ Էսի չեմ քաղաքականացնում։ Էսի կա, էն ինչ կա։ Միջև պատերազմը հայ ֆուրի վարորդը, չեմ ասում ինչ ուզել տենց էլ արել է, բայց հայ ֆուրի վարորդին ուրիշ ձև են, уважение ա եղել մարդու հանդեպ, իրան մարդ ա զգացել։ Իսկ հիմա ոչ մի տեղ։ Վրաստան Երևանից սկսել ա ռեյդ անել, 5000 լարի ֆուրի վրա ակտ ա գրում մի հատ լաբավոյ հայլիի ճաքի համար, Երևանից, ամսի 20-ից։ Ո՞վ ա այս հարցերը լուծելու։ Պտի չէ այս ազգին ճանաչեն, մինչև այդ ոնց են ճանաչել։ Մեկը պտի չէ լինի, որ Կայնի ասի, արա մենք առաջի քրիստոնյա ազգ ենք, արա մենք աշխատող ազգ ենք, մենք պատմություն ունեցող ազգ ենք։ Մեկը պտի են Ան, հիմա նայեք։ Սկսենք ժողովուրդի հետ կլոր սեղանը, հանրային կլոր սեղանը, այսինքն ժողովուրդի կլոր սեղանը, ասենք դատավորն է, չոր դատարան։ Նայեք, այս բաժակների վերեկն է գրած է Հայրիկյան, Գուրգեն Սիմոնյան, Լույսի բանակ է, ու տես տարբեր ուժեր են, էլի, ԱԺ Բևեռ է, ԴՕԳ է։ Նայ, իրանք պիտի ինչ որ ունին, ամեն ինչ, ինչ որ ծրագրեր ունին, կան ստեղ, սա ամեն ինչ ասեն, ապացուցեն, որը ռսամետ է, չէ, ասենք, որը թուրքամետ, որը արևմտամետ ու տարբեր ձևի, իրանք պիտի կան ստեղ, իրանք ճիշտ ստեղ ապացուցեն։ Ոչ թե ասենք իրանց բաներից, ալիքներից, ենին ասեն, չգիտես, որն է սխալը, որն է սուտը, ժողովուրդը չեն հասկանա, հասկանաք կա։ Ու այդ ձևի ստեղ ամեն ինչը պիտի ապացուցեն։ Համարյա մեծ տեսակ բանավեճի տեսք ունենա, ստեղ որոշվի կա։ Որոշվի կա, ստեղ իրանք բան կենեն, ասենք խոսքի, զտեն կքննարկեն, զտեն, որ ծրագիրն է, ասենք, պիտի օգտագործվի, չէ, ասենք։ Ու մոտավորապես կնա սկզբից եղնի մեր երեք ձևի վարիանտ, դիք դրվի կա YouTube ալիքով բան կա, չէ, տեղ կա, այդպես նա որ դնենք բանի, քվեարկումի։ Ժողովուրդը քվեարկե, հասկացա՞ք։ Ժողովուրդը կքվեարկե, որ վարիանտը իրեքից, ասենք առաջի տուրի մեջ է, մե վարիանտը դուրս կչրտվի, չէ, հետո կերտա երկրորդ տուր, երկրորդ տուրին նոր արդեն այդ երկուսից մեկը կընտրվի, դրվի կդեմեր եք սրան։ Էս ենք, մենք էս կուզենք, էս ծրագրով։ Հասկացա՞ք։ Այդ ձևի արդեն հիմի որն էլ որ դաժե չուզե, ուզած չուզած, ինքը որ խաղից դուրս չմնա այս քաղաքական ուժերը, արդեն ուզած չուզած, պիտի իրանք արդեն ընդունեն ժողովուրդի կամքը, հասկացա՞ք, չէ։ Նայեք, ինչքան ազնիվ վարիանտ կսեմ, չէ։ Ինչ որ այան, մեկը կսե ռուսն է մեր բարեկամը, մեկը կսե նիկ է մեր բարեկամը, մեկը են ձևի, ամեկը իրա կողմը գցակտեն են բանի պես, ոտանավորի պես խեց գետինը, գայլաց ու գորակա այդ ձևի։ Բայց ստեղ արդեն այդ բանը չի անցնի, հասկացա՞ք, չէ։ Այդ բանը չի անցնի, արդեն ուզած չուզած իրանք պիտի բան եղնին։ Ու հետո այդ ձևի մենք բան կենենք կառավարություն։ Մի այդ ուժերը արդեն իրանք, ասենք խոսքի, որը չի մնա ստեղ, թողնի քերանա, որն էլ օրա կմնա, ու դուք կմնան կառավարության մեջ այդ ուժերը։ Հասկացա՞ք։ Որն էլ օրա չի մնա, ուրեմն դուք դավաճան ուժեր են, այսինքն սխալ բան են իրանք ուզեց առաջարկել դավաճանական։ Չի ընդունվել, իրանք չեն կրնա այդպես մնալ, հեչ է մնան, ավելի լավ, թող թողնին երթան, մեզ պետք է օրա ճիշտ ծրագրերը, ճիշտ հայամետ բաները, ծրագրերը մնա, հասկացաք, չէ՞։ Հիմի նայեք, այդպես որ եղավ, արդեն կուկան սաղ մեկ գաղափարի ստեղ։ Կուկան մեկ գաղափարի, արդեն ստեղ խաբել չի եղնի։ Ես 100% գիտեմ, որ սենք ան, թողը մեկ է պարոն Հայրիկյանը իրար հետ թշնամի են։ Բայց սենք սոր խաբածը սի կբռնե, չի թողնի սուտ բան ստեղ խաբե, են որ խաբածն են կապացուցե, հասկացաք։ Այդ ձևի ստեղ սուտը կվերանա։ Ու արդեն մակրվա վրա արդեն իրանք ուզած չուզած արդեն կհամախմբվին։ Իրանք որ համախմբվան, հաշվեք, սենք ամեն ուժի հետևից բան եղա, չէ, համակիրներ ունի ամեն ուժը իրանց քանակով։ Մեկը ասենք խոսքի 5000, մեկը 10000, մեկը 3000, մեկը 30-40 հազար է ձևի։ Այդ մնացած ուժերի ծաղ այդ համակիրները արդեն նույնպես համախմբինք այդ մեկ գաղափարի։ Հասկացաք, եղավ որ համախմբման։ Ինչ օրա, ասենք խոսքի կան օրա ուժեր օրա թողին հեռացան, չէ, ասենք, որոնք որ խաշտախ ուժեր կամ չեկան մասնակցին նույնիսկ։ Այս բանը ժողովուրդը արդեն տեսնի կը, այդ ոնց համակիրները որ իրանց ընտրած կուսակցությունը չի եկել այստեղ մասնակցել։ Զգան որ ստեղ է ճիշտը, միակ ճիշտը ստեղ է։ Իրանք է արդեն նրանց փրախեն ու կան ստեղ կմիանան։ Դիք այդ ձև է, դիք բնազդային էլ է դաժե։ Իրանք որ տեսան որ արդեն ստեղ շատ է ու հասկանան որ որտեղ է ճիշտը, հասկացաք։ Ու կան կմիանան ստեղ ժողովուրդին լրիվ այդ բաները, համակիրները։ Ու այն մնացած ասենք խոսքի մե 50%-ն էլ օրակսեմ հեչ մեկին համակիր չեն ու հետաքրքիր չեն, արդեն հույսերը կտրել են, հավատները կտրելուց հույսերը կտրել չեն զբաղվեց հարցերով բան, դոնցից մեկ 25%-ն է, ասենք խոսքի թողեղնի անտարբեր մենակ ուտելու համար կաբրին է դե, բայց մնացած են 25%-ն է, 100% բան են, զբաղվում են, բայց օրա հույսերը կտրած էլ չեն բաները, տեսան որ սպես բան կա արդեն, հասկացաք, այս ձևի ճշմարիտ ազնիվ բան կա։ Իրանք կսկսեն արդեն միանալ այս շարժումին։ Հասկացաք, այդ վաղ արդեն կրնա միլիոններ արդեն համախմբվի, հասկացաք, միլիոններ, դաժե սպյուրքից է, դասից է, սաղ արդեն ով որ հայրենասեր է, կմիանա, դաժե նույնիսկ գելին կուկան Հայաստան, ես էլ հետը։ Ահա, սկան բանը, մի սկան բանը, լրիվ արդեն պարզ հասկացաք, չէ, ինչ կայֆ ազնիվ ձևի, շատ ցենտր ձևի, որ ու հնարավոր ձևն է ամենա, ու որ նորա համախմբեկը ժողովուրդին։ Հասկացաք, սկան բանը, դե ուշադիր նայեք։ Ահա, մի հուսով եմ որ հասկացաք, որ բլոգեր չեմ, նորություններ, ես իմ ինչ ան, դե, այսօրվա սա համակարգը բացես կը, այս բանի եկեղեցու վրա հարձակումի նորություններն է, հեն քանի օրը Գյումրվա եկեղեցու վրա հարձակումներն են, հնդից առաջ բանի, սա բացես կը, սա տեղերը նույն բաներն են, հասկնաք, չէ՞։ Ու սա տեղերը նույն բաներն ու սա փտերով լայքեր կդնեն բան, իսկ սի յուրահատուկ բան, որ նոր ծրագիր է, յուրահատուկ, որ նոր հմի ներկայիս հմիսիկ է պետք։ Ու այդպես մեկը չկա այդ բանը ենողը, դեռ մի շեղնող չկա, մեն նայենք, ինչ որ հեչ չեմ հասկնա, չէ՞ք ուզե համախմբիկ ժողովուրդ։ Գոնե կերեք որ հասկանանք, մենք էլ չտանջվենք, որ հույսերս կդրենք, որ հա չեք ուզե համախմբիկ, կուզեք որ վերանաք երթաք, հա։ Մե այնտեղից բացես կը, դա այսօրվա Հակոբյանի տեսանյութի մեջ է։ Կամենտարյաները սա գրել են, ժողովուրդ համախմբվեք, տո Աստված հայ ազգից փրկե, տո համախմբվել միացան է պետք բան։ Դե ծրագիրը կա, չեք միանա, միացեք։ Փտերով այնտեղ եք մտել, լայքեր կդնեք, բան կենեք, բայց այդտեղ ծրագիրը պատրաստի կա, դեռ միշտ չեք եղնի, էլի ձև են ենք, ես չեմ հասկնա։ Հետո չասեք, թե ծրագիր չկար, բան։ Չգիտեմ, սկանով բան, կավարտեմ ես, դուք է նորից էլի հիշեցնեմ, որ բան երեք անպայման։ Հենց եկա տեսանյութը ձեր ձեռը հասավ, նայեցիք, մի նայեք, այնտեղ դրել են, չեն դրել, ձեզնից առաջ դիտող եղել է, չի դրել, դրել է։ Դուք պատկերացումով, գնահատելով, գնահատեք որ իրական, ասիկ, յուրահատուկ ծրագիր որ հեչ մե ուժը, հեչ մե տեղից вообще բանենող չկա, ես ես են կան, ես է խորհուրդ չեմ, ոչ է բան եմ։ Ես էլի քանի անգամ կսեմ, ախպեր, դե դուք բացեք։ Բացեք այս բանը, գաղափարը ծրագիրը առաջ տարվսի իրականացվի։ Ես էլ դրա համար հանգիկ առանց այդ գլխ ցավա գորա խոսամ գը։ Հավեսը չունեմ, ավելի լավ, ինձ համար ավելի լավ է, ասենք, քանի հոգի բացեն, առաջ տանեն։ Ես էլ հանգիստ նստեմ հետևեմ։ Նայեք, դեռ միշտ եղեք, բաժանորդագրվեք, տեր եղեք, լայքեր տերեք։